Ողջույն, սիրելի հետևորդներ, վաղուց տեսանյութ չեմ հրապարակել, մի փոքր զբաղված եմ, ճիշտն ասած, այս նոր տարվա կապակցությամբ պատվերներ ունեմ, բայց ընթացքում ասեցի, ես խոստացել էի, որ պետք է շաբաթ-կիրակի տեսանյութ նկարեմ, ուրեմն սա բլուզկայի ուզոր է, ճիշտ է, ինքը անցքերով է, բայց ես ընդհանուր բլուզկան եմ տեսել, ինքը շատ շքեղ էր ու երկարաթև, գործված էր սպիտակով, շատ հեշտ է գործվում, շատ արագ բարձրանում է, ուրեմն այստեղ ես անկյունները մեկ հատ եմ թողել, ինքը պտտվում է, եթե օրինակ թեկուզ գլխարկ կամ շարֆ գործեք, պետք է անպայման այստեղ մի փոքր ավելացնեք, բայց բլուզկայի համար ինձ թվում է լավ է, չնայած որ մտածում եմ հնարավոր է, որ այս մասերը անընդհատ պտտվի, ներս մտնի, եթե կարեք իրար, կարող եք այստեղ երկու հատ ավել թողնել, օրինակ այստեղ ես կողքերից երեք ավել եմ թողել, մի փոքր մուգ է, այսպես ամեն կողմից 3 հատ գործել եմ, միայն ուղիղ և հետո նոր ուզորը, այսպես հենց շարֆերի համար է գեղեցիկ, ուրեմն սա հաստ թելով եմ գործել, ճիշտն ասած սա մեզ մոտի թելերից է և նշված չի, քանի մետր է, ճիշտն ասած չեմ կարող ասել հաստությունը, բայց եթե այսպես համեմատում ենք թելերը, սա բավականին հաստ է մուգ կապույտը, ուրեմն ուզորի համար ուզորը բաղկացած է 6 օղակից և 4 օղակ բարձրությունից, հիմա ես մի փոքր կգործեմ, ուրեմն հավաքում ենք 18 օղակ ուզորի համար և ես ձեզ հիմա ցույց կտամ, ինչպես երկու հատ այստեղ կավելացնենք, որ ուզորը գեղեցիկ ստացվի, երկուսը անկյունների համար, մեկն էլ որպես ավել, ուրեմն արդեն լինում է 18, 20 և 22 հատ, հավաքում ենք 22 սովորական, այսպես օղակները հավաքում ենք, 5, 6, 7, 8, 9, 10, 12, 13, 14, 17, 18, 19, մի քիչ թելս փոքր էր, 20, 21 և 22, ուրեմն առաջին շարքը ուզորի գործում ենք միայն ուղիղ, ուրեմն քանի որ թելը մեր փոքրը, առաջինը ես գործեմ, այդպեսի դուրս չգամ, գործում ենք սովորական ուղիղ, ինչպես որ դուք սովորեք ուղիղ գործել, այդպես գործում եք, ճիշտն ասած շատ բաներ եք ուզել, որ գործեմ, բայց փոքր ժամանակատար է, եթե տեղավորվեմ ժամանակի մեջ, անպայման կանեմ, որովհետև դրսում մռայլ է արդեն, այսպես լույսի տակ չեմ կարողանում, դրա համար չեմ պատրաստում տեսանյութեր, ուրեմն հիմա երկրորդ շարքը,
գործում ենք ամբողջությամբ թարս։ Առաջինը հանում ենք և գործում թարս։ Շատ հեշտ է, ինձ թվում է նուրբ ուզոր է շատ բլուզի համար, եթե մի փոքր հաստով էլ գործեք և ամառային բամբակյա թելով, կարող եք ամառնել կրել։ Բավականին կիսատ աշխատանքներ ունեմ, որ ձեզ եմ ուզում ներկայացնեմ, բայց ժամանակ չի լինում։ Մի քանի հատ գլխարկ եմ պատրաստել, հիմա էլ ապադոկ եմ պատրաստում, այդքան փապուչներ եմ պատրաստել, բայց ոչինչ չի ստացվում։ Սա երկրորդ շարքը։ Հիմա արդեն գործում ենք ուզորը, առաջինը հանում ենք, մեկ հատ ևս ուղիղ ենք գործում, քանի որ սա ուզորի մեջ չի մտնում, սա ուղղակի կողքերը, որ սիրուն լինի։ Ուրեմն, մեզ պետք է, որ երկուսը միասին գործենք, բայց որ թելը նայի դեպի այս կողմ, դրա համար, քանի որ մեր թելերը այսպես են դասավորված, պետք է հանենք և փոխենք։ Դա արվում է, որ ավելի սիրոն լինեն այդ անկյունները։ Հիմա գործում ենք երկուսը միասին, այսպես տակից։ Գործում ենք այսպես տակից ուղիղ, որ թելը դեպի ես կողմնային։ Հետո մեկ ուղիղ, մեկ թել ենք վերցնում, կրկին մեկ ուղիղ, և հիմա քանի որ մեզ պետք է երկուսն էլ նայեն մյուս կողմի վրա, մենք չենք փոխում։ Ընդամենը մեջից գործում ենք երկուսը իրար հետ ուղիղ, այսպես։ Հիմա կրկին հաջորդ ուզորը, հա, հաջորդ, ինչ են ասում դրան, նա կրկին փոխում ենք, այսպես, թելերը, որ նայեն դեպի ես կողմ, կարծես ոնց որ թարս գործենք, և տակից երկուսը միասին գործում ենք ուղիղ, մեկ ուղիղ, մել, մեկ ուղիղ, և երկուսը միասին արդեն ներսից, սովորական ուղիղ։ Հիմա կրկին հանում ենք երկու հատ, տեղերը փոխում, այսպես դիրքը փոխում ավելի շուտ, ինչ-որ շտխավորում։ Ուրեմն տակից վերցնում ենք երկուսը միասին, գործում ենք ուղիղ, այսպես, մեկ ուղիղ, մեկ թել, կրկին ուղիղ, և երկուսը միասին, այստեղ մնում է երկու հատ, մեկը գործում ենք ուղիղ սովորական անկյունների համար, և վերջինը արդեն թարս։ Հիմա թարս կողմում մեկը հանում ենք, սայլ ենք գործում ուղիղ, ինչի համար, որ այստեղ եթե միշտ երկու ուղիղ լինեն, ինքելի կպտտվի, դե համար ոնց որ միշտ ուղիղ եք գործում, այսքան իրան թարս չեք գործում։ Մա երկու թարս,
Այստեղ թելն է։ Հիմա մենք պետք է 1 թելից ստանանք 2 օղակ։ Սկզբում ուրեմն շատ խաղար։ Ուրեմն այս թելի դիմացից գործում ենք 1 ուղիղ, բայց չենք հանում դեռ թելը։ Այս թելը բերում ենք առաջ, նույն թելից գործում ենք եւս 1 թարս։ Այսինքն մենք 1 թելից ստանում ենք 2 օղակ։ Հիմա գործում ենք ինչպես որ կա, այսինքն թարս 4 հատ։ Գրկին այստեղ թելն է։ Ուրեմն դիմացից մտցնում ենք 1 ուղիղ, չենք հանում։ Թելը բերում ենք առաջ, նույն թելից գործում ենք եւս թարս։ Գին 4 թարս։ Այսպես մտցնում ենք այստեղից, գործում 1 ուղիղ, բերում առաջ, գործում ենք 1 թարս, 2 թարս, եւ այս անկյունին արդեն 1 ուղիղ եւ 1 թարսն է, դա արդեն վերջում ենք գործում։ Այսպես ենք ստանում։ Մարդ դար ուզորը կարքին չի երևում, մի քանի շարք բարձանալուց հետո նա կերևա։ Ուրեմն առաջինը հանում ենք, երկրորդը գործում ուղիղ եւ սկսում ենք առաջին շարքից, այսինքն այս շարքը գործում ենք ուղիղ։ Նայեք, հիմա մենք այստեղ ինչպես գործեցինք այս անցքի, նայեք, մեկը ուղիղ նորմալ է նայում, մյուսը թարսի պես, պետք է ուղել այսպես այստեղից, ու սորական գործում եք ուղիղ։ Ինչքան դժվար է ֆոկուսը, շատ մտածում եմ տալիս է։ Ամբողջ շարքը գործում է ուղիղ։ Թարսանալու զայլով։ Ընդհանրապես բաղկացած է 4 շարքից ուզորը։ Դե եթե բլուզ եք գործում, այստեղ արդեն պետք է ռեզինկա լինի, նոր հետո ուզորը։ Գործեք, եթե ինչ-որ մի բան անհասկանալի լինի, ինձ գրեք։ Ինձ համար դժվար է մի քիչ գրելով այսպես բացատրել։ Ավելի լավ է ես ցույց տամ։ Վերջինը այսքան։ Հիմա հաջորդ շարքից թարս սկսում ենք նորից, այսինքն հաջորդ շարքի մա երկրորդ շարքն է գալիս։ Բայց ուղղակի այս երկրորդը պետք է պարտադիր ուղիղ գործել, եթե ինչպես եք գործում, եթե չեք ուզում, ընդհանրապես գործում եք այս անկյունի թելը եւ վերջ։ Մնացած է այսպես թարս։ Եվ եթե դուք գործում եք ոչ իմ նման, այլ թարսը գործում եք այսպես, մյուս տարբերակներ ցույց տամ։
Եթե այսպես, հիմա գործը մինչև վերջ, հիմա երրորդ չարքը արդեն պետք է անցկի։ Մեկը հանում ենք, հաջորդը կրկին գործում ուղիղ, և այստեղ երկուս արդեն պետք է միասին գործել։ Ուրեմն, այստեղ արդեն ինքը դիրքը փոխված է, քանի որ մենք գործել ենք մեկ ուրիշ տեսակի թարսով։ Այստեղ արդեն դիրքը այնպես է, մեր ուզած դիրքն է, այստեղ չենք փոխում, առաջինը գործում ենք այսպես։ Մեկ ուղիղ, մեկ թել, մեկ ուղիղ։ Իսկ այստեղ արդեն փոխում ենք, քանի որ այստեղ, եթե տեսնում եք, նայում է դեպի, ոնց որ թարս ենք գործում էլ, այդպես է նայում։ Դա մար պետք է հանել, փոխել։ Ոնց որ մյուս թարսի դեպքում առաջինն էինք փոխում, այս մյուս գործվածքի թարս գործելու դեպքում առաջինն ենք, երկրորդն ենք փոխում։ Մենք հիմա արդեն դիրքը այսպես է։ Այս ընդհանրապես զույգեր գործելու դեպքում, եթե ուզոր եք գործում, շատ կարևոր է դիրքերը, որովհետև հենց սիրունությունը դրանից է գալիս։ Եվ այստեղ արդեն սովորական այսպես գործում։ Եթե դուք բաց գույնի թելով գործեք արդեն, ինքներդ կզգաք, որ այստեղ այս անցումները շատ գեղեցիկ են լինում, ոչ մի այստեղ նայեք, ոչ մի տեղ, ոչինչ չկա, ոչ մի թել ավել, եթե դուք չուղեք, այդպես գործեք, ինքը այս մասերում սենց ինչ-որ թելի գծիկներ է լինելու։ Կարծում եմ հասկանալի է արդեն, եթե հարցեր կունենաք, կարող եք գրել, և նաև իմ ինստագրամյան էջին կարող եք գրել, այսպես այլ, այս շորջացնեմ։ Այսօր այսքանը, այս երկու օրը կվերջացնեմ աբադոկը, դա էլ ձեզ կներկայացնեմ։ Եվ ընթացքում էլի կտեսնեմ, եթե շատ աշխատատար գործեր չլինեն, կրկին ձեզ ցույց կտամ։ Որտև գիտեք, դիմացը ամանորը, ես հասկանում եմ, որ ձմեռը, հիմա պետք է գործեք, բայց ցավոք սրտի չեմ հասցնում, չեմ էլ ուզում հենց այնպես ուղակի բացատրեմ ձեզ, ուզում եմ, որ հենց ցույց տամ ձեզ, ինչպես պետք է գործեք, որտև բացատրելով լրիվ ուրիշ է։ Այսօր այսքանը, պակաս։